Շնորհակալություն Նարեկ Իրակոսյան Factor TV։ Պարոն Սարգսյան, դուք ինչպես եք ընդունում այն միտքը, որ անկախ Հայաստանի ղեկավարներից դուք միակն եք, որի օրոք Հայաստանը տարածքային կորուստներ է ունեցել։ Նախ ուզում եմ ասել, որ Հայաստանը տարածքային կորուստներ չի ունեցել։ Այդ որտեղ է ունեցել։ Ընդհակառակը Հայաստանի բոլոր երեք նախագաների օրոք Հայաստան ունեցել է միայն ձերբերումներ։ Եթե խոսքը վերաբերվում է մեր անվտանգությանը, մեր պաշտպանությանը, մենք չեմ ուզում, որպեսզի սևեռվենք այն եզակի մարդկանց կարծիքներին, ովքեր այդպիսի հայտարարություններ են անում, և նրանց նպատակը, այսպես ասած, դրանով իրենց վրա ուշադրություն հրավիրելն է։ Բացարձակապես համաձայն չեմ ձեր ասացի հետ, և երբ որ մենք կանդրադառնանք 18 թվականի ապրիլյան իրադարձություններին, շատ ավելի հանգամանորեն կպատասխանեմ ձեր հարցին։ Շատ շնորհակալ եմ։ Շնորհակալություն բոլորին, եւս մեկ անգամ